Դժվար է պատկերացնել, որ չորացած ու փխրուն, ամեն պահ փշրվելու պատրաստ տերևից կարելի է այնպիսի զարդեր ստեղծել, որոնք ոչ հարվածից են վնասվում, ոչ ընկնելուց, ոչ էլ ճկվում կամ կոտրվում են։ Դավիթ Պողոսյանը այդպիսի զարդեր է պատրաստում էլեկտրոլիտի օգնությամբ։ Էլեկտրոլիտը էլեկտրական լարում պարունակող լուծույթ է, նյութ, որը էլեկտրական հոսանք է հաղորդում։ Մենք պատրաստում ենք իսկական տերևներից զարդեր։ Վերցնում ենք տերևը, իսկական ծառից պոկած տերև կամ թփից, չորացնում ու ծածկում պղնձով։ Տերևը ինքը դե պարզ է, չորանալուց հետո շատ փխրունակ կոտրվի, բայց պղնձի շերտը ավելացնելուց հետո արդեն դառնում է ամուր։ Սովորական աղ ենք լցնում վրան ու թողում ենք, ասենք մի շաբաթ թողում ենք, ինքը չորանում է աղի մեջ։ Դրանից հետո տերևը պետքա ծածկել էլեկտրահաղորդիչ շերտով, գրաֆիտով։ Էլի վարդի տերևը պարզապես արդեն գրաֆիտով ծածկված։ Ու դրանից հետո արդեն տերևը, երբ որ գրաֆիտի շերտը չորանում է, պատրաստ է հետագա աշխատանքի։ Արդեն գրաֆիտով ծածկված տերևը մենք հետո տեղափոխում ենք վաննայի մեջ, գալվանիկ վաննայի մեջ։ Մեջը էլեկտրոլիտ է, պղնձաջասպի ու ծծմբական թթվի հիման վրա պատրաստված էլեկտրոլիտ է։ Ու տալիս ենք հոսանք։ Պղինձը այս պղնձի թիթեղից, դոնոր էլեկտրոդից, անոդից նստում է տերևի վրա հոսանքի ազդեցության տակ։ Դա էլ բավական երկարատևում, մոտ մի 2 օր պետք է որ տերևը նորմալ ծածկվի։ Դրանից հետո տերևը դուրս է գալիս արդեն այսպիսի վիճակում, պղնձով ծածկված։ Ինքը արդեն բավականաչափ ամուր է, չնայած դեռ բարակ է շերտը, կարելի է հələ մի քիչ էլ հաստատել։ Նորից տեղափոխում ենք վաննայի մեջ, անցքն ենք անում այստեղ, որ արդեն հետագայում իրակախոցը այստեղ պետք է լինի։ Էլի, պրովոդը կապում ենք անցքից, լարը կապում ենք ու տեղափոխում վաննայի մեջ։ Եկեք մի հատ տերև էլ դնենք գրաֆիտով ծածկված։ Բոլորի վրա էլ պղինձ է նստելու, պարզապես գրաֆիտով ծածկված տերևը, հիմա կտեսնեք, ինքը կսկսի քիչ-քիչ սպիտակել։ Պղինձը որ նստում է, տերևի գույնը բացվում է, ինքը սևեր կդառնա արդեն սպիտակ։ Մյուսը պարզապես հասկանալի է, ոչ մի բան իր հետ տեղի չի ունենալու առանձնապես։ Այդ աչքով չենք տեսնի։ Ու մի հատ էլ այս տերևը դնենք։ Չափերը կարող է շատ տարբեր լինեն տերևի, այդքան նշանակություն չունի։ Շատ մեծը դե իմաստ չունի, պարզապես կոպիտ ասած 10-20 սանտիմետրանոց զարդը այդ չեմ պատկերացնում ինչպես կարելի է օգտագործել։ Եկեք մի րոպե հոսանքը միացնենք։ Լարումը պետք է շատ ստույգ կարգավորվի, որովհետև եթե ուժեղ հոսանք տանք, կվառ ու գործը կփչանա լրիվ։ Լարը արդեն սկսեց ծածկվել պղնձով։ Հիմա քիչ-քիչ գործը կհասնի տերևին։ Պոչից կսկսի արդեն ծածկել։ Իսկ այս մի տերևը արդեն ծածկած է եղել մասամբ պղնձով, տեսեք, ծածկած մասը արդեն երևում է, բացվել է գույնը։ Ինքը կիսատ էր ծածկած, ես վրայից մի հատ եմ գրաֆիտ փչել ու հիմա տեղադրել վաղնիքի մեջ։ Ու պղինձը արդեն դուրս է գալի գրաֆիտի տակից ոնց որ դուրս գա, բայց իրականում նոր շերտ է նստում վրան։ Ու քիչ-քիչ այդ սպիտակությունը, պղնձի շերտը, կշարունակվի մինչև տերևի վերջը, մինչև ծայրը։ Սովորաբար ընտրվում են ծառերի ու ծաղիկների ոչ շատ մեծ տերևներ, որոնք դառնում են կրծքազարդեր, կախազարդեր կամ ականջողեր։ Դրանցից ոչ մեկը մյուսին նման չէ։ Տերևները տարբեր ձևերի ու չափսերի են, իսկ գունավորման պրոցեսն անհնար է կարգավորել այնպես, որ ստանաս նույն երանգները։ Զարդի վերածվող տերևների թվում են մոշի, խաղողի, նույնիսկ դափնու տերևները։ Իմ մտքով չէր անցնում, որ sense բան գոյություն ունի, Տանյան ասեց։ Այլ միած սրանով զբաղվում։ Իսկ ինչ։ Պարզվեց sense հետաքրքիր գործ կա, որ կարելի է վերցնել տերևը ու դարձնել զարդ։ Դե սկզբից իհարկե սխալները շատ էին լինում։ Մի անգամից չեղավ, որ ամեն ինչ ստացվեց։ Բայց քիչ-քիչ սովորեցինք։ Կոմիտասի վրայի ծառեր որ կան, որ հիմա լիքը սերմ են թափում։ Դա կոչվում է կնձնի, ռուսերեն վյազ։ Կոնկրետ այդ ծառի դեպքում լավ, բարձեցինք, որ վյազ է, բայց հայերեն ոնց է այդ խեղճը։ Ես չգիտեմ։ Խաղողը գիտեմ, կաղնին գիտեմ, ասենք, թե չինարը գիտեմ։ Ընկա բառարաններով ման գալով, պարզվեց կնձնի է։ Նոր բառ սովորեցի ձեռի հետ։ Օրինակ բաղեղը։ Չնայած գիտեի, բայց լրիվ մոռացել էի։ Պլյուշ։ Հարազատները в принципе նախապատրաստված են արդեն, իրենք գիտեն ինչով է զբաղվում, ինչ պետք է մոտավորապես ստանաս, արդեն դե պարզ է։ Իսկ անծանոթ մարդկանց ռեակցիան ավելի հետաքրքիր է այդ դեպքում։ Առաջի տոնավաճառը, որին որ մենք մասնակցեցինք այս աշխատանքներով,
Առանձնապես մարդաշատ չէ, մարտի 8-ի տոնավաճառներ, մարդիկ քիչ էին անցնողները, բան մարդ անցնում է, հայաց քնգավ, կանգնեց մի րոպե։ Հենց ասում ես իսկական տերևից է պատրաստած, միանգամից ոնց իսկական տերևից, բայց ոնց։ Ու բացատրում ես, սենց էլեկտրոլիզով գալվանապլաստիկա կոչվում է, դա հոսանքի ազդեցության տակ տերևի վրա փոխինձ նստում է բան։ Չհետաքրքիր է։ Ու ինչը ինձ շատ զարմացրեց ու ուրախացրեց նաև։ Ահագին մեծ քանակությամբ մարդիկ կան, մոտենում են, ոնց իսկական տերևից, բան բավոց է կանում, սենց հոսանքում, հա, գալվանապլաստիկա, էլեկտրոլիզ, այսինքն ժողովուրդը տեղյակ է, էլի, որ սենց մեթոդ գոյություն ունի։ Ну, մեթոդը ինքն նոր չի։ Այս տեխնոլոգիան մոտ 130 տարի առաջ է հայտնագործվել։ Ու շատ լայն կիրառվել է քանդակագործության մեջ, օրինակի համար քանդակների կրկնօրինակներն էին պատրաստում այս եղանակով խոշոր օբյեկտներ, այսինքն էլի, բայց ցենց մանր աշխատանքներ երևի նոր են սկսել անել ավելի շուտ զարդերի հետ կապված աշխատանքները համեմատաբար ավելի նոր են, 100 տարվա աշխատանքներ չեն էլի երևի։ Դե բոլոր տերևները պարզավոր տեղական են, որտեղ որ գտնում ենք, ընդեղ էլ հավաքում ենք ու տեղ էլ որոշ չափանիշներ կան, որ ամեն տերև չի, որ հնարավոր կլինի այսպես զարդի վերածել։ Օրինակ մանուշակի տերևը ինքը փոքր մազիկներով է, չէ՞ ոնց որ ծածկված։ Իր այդ աշխատել հնարավոր չի լինի պարզապես, ոչ մի հետաքրքիր բան դրանից չի ստացի։ Տերևը պետքա լինի հնարավորին չափ հարթ, բայց լավ ֆակտուրա է, ջիլերը պետքա լավ երևան։ Ինչպես կա, այնպես էլ մնում է, արտահայտիչ դառնում է միայն արդեն երբ որ սկսվում է փայլեցման этаպը, փայլեցումը պատինան այդ աշխատանքների ժամանակ, ջիլերը ավելի լավ կարելի է արտահայտել, ենթադրենք պոլիրովկայի ժամանակ ավելի շատ ուշադրություն դարձնել ջիլերի վրա, բայց ընդհանրապես ինչ կա, այդ էլ ստացվում է։ Այս մի տերևի վրա բնականաբար ոչ մի տարբերություն մենք հիմա չենք զգա, ինքը ամբողջովին ծածկված է եղել, այստեղ շերտը մենակ պետք է հաստանա, դրա համար պետք է բավականին երկար ժամանակ։ Այս մի տերևը, տեսեք, ինքը կիսով չափ արդեն ծածկված է, կեսից ավել արդեն ծածկված է։ Սև հատվածը գրաֆիտով է ծածկված, ինքը դեռ չի պղնձապատվել։ Իսկ այս ամբողջը արդեն պղնձով ծածկված է։ Այս վիճակին ինքը հասնում է մի քանի ժամից։ Իսկ մի քանի րոպեում տեղի ունենում է այսպիսի մի բան։ Ամենասկիզբն է դեռ պղնձով ծածկված, մնացածը դեռ գրաֆիտ է։ Այս աշխատանքը շատ երկար է, ժամանակատար է։ Իրականում տերևը, որ կանաչ նոր պոկած վիճակից հասցնենք զարդ վիճակի, պետք է առնվազն 2-3 շաբաթ։ Մինչև չորացվի, մինչև գրաֆիտով ծածկվի, հետո պղնձապատվի, այդ ամեն ինչը ժամանակ է տանում։ Հիմա արդեն որոշ ժամանակ անց այս տերևը բավականաչափ հաստատել է, ինքը ամբողջությամբ պղնձով ծածկված է ու բավականաչափ հաստ է, որ անցնի հետագա աշխատանքի։ Ցանկության դեպքում իհարկե կարելի է կոտրել, բայց բավականին ուժ կիրառելով։ Իսկ հանկարծակի կոտրելը արդեն հավանական չի։ Ջրի մեջ ենք գցում մի հատ, որ էլեկտրոլիտը վրայից մաքրվի, չորացնում ենք, անջատում լարը, վերջ։ Ոչ մի բան իրան չի լինի։ Տերևը արդեն պատրաստ է, ինքը ամբողջությամբ ծածկված է պղնձով բոլոր կողմերից։ Երբ որ պղինձը արդեն ամբողջությամբ նստել է բավարար հաստ շերտով, պետք է տերևը հղկվի, որովհետև սենց ինքը հետաքրքիր չի։ Անհասկանալի ինչ-որ բան է, պետք է փայլեցվի։ Այս տեխնոլոգիայով զարդեր պատրաստելու միտքը Դավիթին հուշել է կինը Տանյան, եւ նրանք միասին են ստեղծում իրենց անկրկնելի զարդերը։ Ռեսպիրատորը հագնում, պարզապես որ այդ պղնձի փոշին չշնչի, շնչուղիները պաշտպանելու համար։ Ու պաշտպանի չակնոց բնականաբար, որովհետև կարող է ինչ-որ կտոր հանկարծ պոկվի։ Աշխատում է բորմաշինը։ Պղնձի վերին շերտը, որը որ հարթ չի ու շատ ամուր չի կպած տերևին, հեռացվում է։ Մնում է այն ինչ-որ շատ պինդ նստած է տերևի վրա ու այդ շերտը հարթացվում է պոլիրովկայի ժամանակ։ Ու տերևը դառնում է փայլուն։ Հիմա Տանյան մի հատ ցույց կտա, ասենք կիսա պոլիրովկա արած, նայեք փայլուն մասը։ Արդեն փայլեց։ Այս մասը աշխատել է։ Փայլեցումը կատարվում է մետաղական խոզանակներով, լատունից, պողպատից, նայած ինչ հաստության շերտ է պետք է հեռացնել, նայած ինչ բարդության տերև, ասենք, ավելի կոպիտ նստած շերտի դեպքում անհրաժեշտ է ավելի չոր խոզանակ։ Շատ բան կախված է թե
ինչքան ժամանակ նստում պոնին, ինչքան երկար նստի, այնքան շերտը ավելի հոծ է ստացվում, ավելի ամուր։ Արագ նստեցման ժամանակ շերտը փխրուն է։ Տանյան հիմա աշխատում է վարդի տերևի հետ։ Այս վարդերի հետ էլ հետաքրքիր պատմություն եղավ, մեր մոտ ծաղկավաճառին խնդրեցինք, ասենք երևի տերևները փոքում գցում եք, էլի բուկետները կազմելուց, փնջերը կազմելուց։ Ասաց, հա, կարող եք տալ։ Հա, կարող ենք։ Մի երկու օրից զանգեց, եկեք տարեք։ Այսինքն մեծ տոպրակ վարդի ջուր էր փոկած։ 2 ժամ դրած ընտրում ենք տերևները։ Այդ տերևներով ինքը մեզ մի տարվա համար աշխատանք ապահովեց երևի, էջի պես։ Արդեն տեղեր արել ենք, թե որտեղ հետաքրքիր տերևներ կարող լինեն, աղմու տերևներ հավաքում ենք ստեղից, կնձնին ստեղից եւ այլն։ Մեր մոտ տան մոտերքը այգի կա, այնտեղ կնձնու ծառեր են շատ աճում, ծառերի մի մասը հիվանդ է։ Թրթուրները, տերևները ուտում են ծակում։ Ու գնում ես ծակ-ծակ տերևներ են։ Այդ դրանցից ենք շատ հավաքում, դրանցից ենք աշխատանքներ անում։ Ավելի հետաքրքիր է, քան թե ամբողջական տերևը այդ դեպքում կարծիքով էլի։ Ծակծկված այդ կերած մասերը լրիվ պահպանվում են, այսինքն պղնձապատում ամենակ այն մասը, որը ոչ չի կերվել։ Ոչ մի արհեստական միջամտություն ուտեղ չկա։ Բացի պղնձով ծածկելուց իհարկե։ Տերևի ձևը ոնց կա, տենց էլ պահպանվում է։ Կերել են, ուրեմն կերած է։ Ճաքել է, ուրեմն ճաքած է։ Նո աշխատում ենք ճաքած տերևների հետ չաշխատել բնականաբար։ Փորձում ենք այդ դրանից խուսափել։ Ցանկալի է, որ տերևը լինի ամբողջական, որ զարդը ամուր ստացվի, չկոտրվի։ Տոնավաճառներից մեկին, որտեղ մենք մասնակցում ենք, էլի, մարդիկ են գնում են, գալիս են, անցնում են, ասում ես իսկական տերևներից հա ոնց է, բացատրում ես, որ սենց տերևը հոսանքի ենք միացնում, պղինձը հոսանքի տակ նստում է վրան։ Մի հատ երեխա էր այդտեղ մոր հետ էր անցնում։ Երեխան լսեց մի հատ աղջիկ էր։ Այսինքն սա հոսանքից ու տերևից է պատրաստած։ Այդ դա մենք գրեցինք արդեն, պատրաստված է հոսանքից եւ տերևից։ Այս երկու վարդի տերևը արդեն պատրաստ են հետագա աշխատանքին։ Հիմա մենք իրանց գունավորում ենք տալու։ Դրա համար մեզ պետք է մեկ ուրիշ էլեկտրոլիտ։ Հիմա այս չափում եմ ջերմությունը էլեկտրոլիտի, այստեղ որոշակի ջերմային ռեժիմ է պետք պահպանել, լուծույթը պետք է տաք լինի։ Ես լուծույթի ջերմությունը չափեցի, բավարարում է աշխատանքի համար 40-ից 80 աստիճան, տվյալ դեպքում 50-ի չափ մոտավորապես բավարար է։ Սա հիմա մենք այսպիսի պայծին գունավորում ենք ստանալու։ Տեսեք, այս տերևը ինքը գունավոր է, ու գրադիենտով է գունավոր, այսինքն դեղնականաչավունից դեպի կարմիր գույնը փոխվում է։ Մենք հիմա նման գունավորում պետք է ստանանք։ Այդ աշխատանքը շատ հետաքրքիր է այն առումով, որ գունավորումը փոփոխվում է ժամանակի հետ։ Հիմա մենք տերևը տեղադրենք լուծույթի մեջ, ինքը մի քիչ պետք է մնա թրջվի այդ լուծույթում, իսկ հետո հոսանք ենք տալիս ու տեսնում ենք, թե գույները ոնց են փոխվում։ Կարելի ասել վայրկյանների ընթացքում։ Ինչքան երկար ես պահում, գույնը մքանում է, սկսում է դեղնականաչավունից, ավարտվում է արդեն կարմիրից ինքը անցնում է ավելի շուտ մոխրագույնի, ու հետո նորից սկսում է կանաչել։ Հիմա մենք դա կտեսնենք։ Եվ այսպես տերևը այս վիճակում նոր հղկումից դուրս եկած, մենք հիմա տեղադրում ենք լուծույթի մեջ ու տալիս ենք հոսանքը։ Տեսեք, գույնի փոփոխությունը արդեն տեղի ունենում։ Եվ այսպես թաթախելով հանելով մենք պետք է ստանանք մեր ուզած գույները։ Տեսեք գույների փոփոխությունը ոնց է տեղի ունենում։ Ինչից սկսեց եւ ինչի է հասնում։ Հիմա նորից ինքը կսկսի կանաչել ներքևից։ Ու հիմա մենք կստանանք մոտավորապես այս սրանման տերև։ Եվս մի երկու անգամ թաթախենք ու պետք է որ ստացվի։ Գույնը ավելի լավ է թող Տանյան ընտրի, վերջ-վերջը ինքը դրանից ավելի լավ է հասկանում։ Հստակ գերակշռում է դեղինը, ներքևում արդեն կարմիրը սկսեց հայտնվել, իսկ արծաթավունը արդեն մոխրագույնը սկսեց դուրս գալ քիչ-քիչ։ Եթե մի քիչ էլ երկար պահենք, գունավորումը կսկսի բարձրանալ ու արծաթագույնը կհայտնվի էլի ներքևում, ոնց որ այսինքն ցիկլով գնում են գույները։ Այս դեպքում, այսինքն պլատինա ստանալու դեպքում երբեք չես կարող գուշակել, թե արդյունքում ինչ կստացվի։ Նույնիսկ ցանկության դեպքում նույնը ստանալ մենք երևի չենք կարողանա։
Հեսա փորձեցինք սրա կրկնօրինակը ստանալ, բայց ստացվեց էսենց։ Ամբողջ ցանկության դեպքում երկու նույն ձևով պղնձապատված, նույն ձևով մշակված զարդ տերևից չեն կարող ստանալ։ Թեկուզ այն պատճառով, որ տերևներն են տարբերել։ Մենք ունենք խանութ on-line խոշորագույն հարթակում, ձեռագործ աշխատանքների խոշորագույն հարթակում մենք խանութ ունենք։ Երբ որ պատվեր ալինում, արդեն ուղարկում ենք փոստով Հայաստանից դուրս էլ։ Ամերիկայից են պատվիրում, դե Լոս Անջելեսը բնականաբար Գլենդեյլից փախնել չինի, բայց ուրիշ նահանգներից էլ են պատվիրում, Եվրոպայից են պատվիրում, վերջերս մի քանի պատվեր եղել էր նույնիսկ Ավստրալիայից զարմացել էինք, որտեղից ինք թե Ավստրալիայինք ուղարկել մի քանի զարդ նաև։ Պղինձը երևի գիտեք, որ ժամանակի հետ գույնը կարող է փոխել։ Որ այդպիսի բան տեղի չունենա, մենք հատուկ թափանցիկ լաքով ծածկում ենք աշխատանքը, հետո նոր արդեն դնում վաճառքի։ Քանի որ արծաթ ջուրը ու ոսկե ջուրը շատ բարակ շերտ է, ինքը ժամանակի հետ կարող է, ասենք, մաշվի։ Այդ դեպքում, որ հնարավոր լինի շերտը վերականգնել, դրա համար մենք լաք չենք փչում։ Եթե լաքը փչենք, այդ շերտը վերականգնել չի լինի, զարդը պարզապես իր տեսքը կկորցնի։ Մասնագիտությամբ կենսաբան Դավիթ Պողոսյանի եւ նրա ատամնաբույժ կնոջ Տանյայի համար այս գործը հոբի է, նախասիրություն, որը պետք է ասել, որ շատ ժամանակ է խլում։ Այնուհանդերձ նրանք աշխատելիս մեծ բավականություն են ստանում, քանզի ոչ միայն ականատեսն են դառնում գեղեցիկի ծնունդի, թե ինչպես է սովորական տերևը վերածվում զարդի, այլև սեփական ձեռքերով են ստեղծում այդ գեղեցիկն ու ակնահաճոն։